մի քանի տարի առաջ հենց այս նույն վայրում նկարել էի փոքրիկ տեսանյութ, որի վերնագիրը դրել էի տկլոր ռուսները Սևանի լճում, տղաներին էլ էի դա պատմում, եւ 500 000-ից ավել մարդ են այ գրեթե 600 000 հիմա հետաքրքիր է եթե այս տեսանյութում գրեմ տկլոր ռուսները նորից այդքան մարդ կնայի ողջույն սիրելի բարեկամներ դուք գտնվում եք իմ YouTube-յան ալիքին եւ այսօր մենք խոսելու ենք Սևանի մասին ցավոք սրտի Սևանի մասին օրենքն են ցանկացել փոխել որ հավելյալ ջրար վերծվի եւ ես գտնում եմ որ դա անհետ-հետ է եղել որովհետեւ նախ եւ առաջ արդեն սեզոնը ողոքման անցել է չնայած այնտեղ այդ օրենքի փոփոխության համար պատճառաբանումը նախագծի մեջ գրված է թե ուզում են նաեւ էլեկտրոէներգիայի այսինքն հիդրոէլեկտրակայանների համար վերցնել այդ ջրառը հավելյալ գիտեք Սևանը իսկապես կարիք ունի որ մենք իրեն թույլ տանք որ ինքը ավելի ուշ ծերանա այո բնական ծերացման process է գնում բայց մենք կարող ենք նրան երիտասարդացնել աղբի խնդիրը մնում է ջրլող թռչուններ են որ դերևս ձմեռման չեն գնացել նայում ես պլաստիկը կողքներից գնում են Հա, մի բան էլ որ մոռացա, ասեմ որ խեցգետինը իսպար վերացել է, նույնիսկ եթե առաջ հարկում էին, ո՞ սա խեցգետնի քյաբաբա, հիմա տուրիստներին էլ չեն առաջարկում այդ քյաբաբը։ Համենայն դեպս հիմա թեքում եմ կամերան եւ պատմում եմ ինչ եմ անում այս պահին Սևանում։ Սիրելի բարեկամներ, այս տարի 2021 թիվն է, Սևանա լիճը այդքան շատ չի ծաղկել։ Ես հարցրեցի այստեղ աշխատող տղաներից, ասացին, որ այո, հունիսն ու հուլիսը տաք է եղել, բայց էվտրոֆիկացիայի նշանները շատ չեն եղել։ Ու տեսեք ինչ պարզ ջուր է հիմա։ Պարզ ջուր է։ Տղաները ասում են մի նկարի, ես հետևանց եմ նկարում, իրանք չեն երևում կադրում դեմքը։ Գնացին, ես մեր գեղեցիկ կապուտակ Սևան այս տարի այդքան կանաչելու խնդիրը երկար չի տևել։ Ըստ տեղացիների նկատյունն եմ, թեպետ ասեմ, որ հունիսին եւ հուլիսին փոքրիկ վիդեոներ եղել են, որտեղ երևում է, որ կանաչել են։ Եվ գեղեցիկ մայրամուտն եմ փորձում բռնել, չգիտեմ ինչքանով է տեսանի նկարահանում։ Ասում եմ, հարցնում եմ, ասում եմ, տուրիստներ շատ կան։ Ասում են, այո, բավականին չափ եւ ռուսներն են, ռուսաստանցի կամ ռուսախոս, չգիտեմ։ Հիմա այս ժամին այդքան չկան։ Հետո կբարձրանանք թերակղզու վրա եւ կտեսնենք եկեղեցին, այսպես ցույց տամ, որ Սևանը իր տեղում է, անկախ բոլոր արհավիրքների, որոնք պատահեցին Հայաստանի հետ, այստեղ կյանքը ընթանում է։ Համենայն դեպս հիմա այս պահին թերակղզում ենք։ Նավակները, սկուտերները, շատ գեղեցիկ է այս դեպ։ Ինչոր ռեստորանը, որ ես անցած տարի չեմ հիշում, եւ որորները, որոր շատ կար, նենց հետաքրքիր էր, նախորդիվ գնացել էինք Նորատուս եւ Նորատուսում շատ հավեսով որորների երամներ էին թռչում։ Այս երաշտությունը, որ միացրել են այս ոնց կարանք այս մարդկանցից այս ամեն ինչը արմատախիլ անել, երևի չենք կարող։ Հիմա շատ երևի որ խոսեմ էլ այս երաշտության պատճառով YouTube-ը կփակի։ Փորձեմ խնդրել անջատեմ։ Ուրիշ տեղ եք հա կանգնացնում։
Հանած նավակը տեղափոխվեց։ Այստեղ իրա կայանատեղին չէր, ուրեմն։ Այս ձկնիկ կտեսնենք ապին։ Դե լավ, եկեք ինձ հետ զբոսնենք լճի ապին և ես կկիսվեմ իմ մտքերով ձեզ հետ, բայց այս ռաբիզ երաշտության հետ մի զուգահեռ եմ ուզում անցկացնել, այն որ մենք ազգայինը թողած ընկնում ենք ցածրորակ երաշտության հետևից, կարճատև հաճույքների հետևից, իսկ պետական ռազմավարական գործընթացներում չկանք, օրինակ Սևանա լճի ճահճացման կամ գիտական լեզվով ասած էվտրոֆիկացիայի մասին խոսում ենք տարիներով, մտահոգվում ստորգետնյա ջրերի սակավությամբ, ջրերի ակունքները թշնամուն հանձնելու մասին ենք մտահոգվում, իսկ անկախացումից հետո գիտեիք, որ ազգային ռազմավարություն, որը զարգացման չափանիշներ կունենա, այդպես էլ չմշակեցինք, դրա համար էլ մեզ մոտ ամեն բան արվում է ոչ թե պետական շահերի ու ըստ ընդունված ռազմավարության, այլ անհատների քմահաճույքով և հրամաններով։ Այդպես էլ այս տարի որոշվեց փոխել Սևանի մասին օրենքը ու հավելյալ էլեկտրաէներգիա ստանալու համար թույլատրել կրկնակի ջրար Սևան, այսինքն ստեղ ոռոգման խնդիր չկար, մեկին պետք էր, որ ինքը պետք է իր հեկերը շահագործի, որոշում է, որ պետք է Սևանի օրենքը փոխել և կրկնակի ջրար թույլ տալ, մարդիկ տարիներով Սևանի լճի ջրի մակարդակի բարձմացմամբ էին մտահոգված, ծրագրեր էին անում, հա բարձրացնում էին սանտիմետր առ սանտիմետր, իսկ հիմա այսպես, ու գիտեք տպավորություն է, որ բոլորը մոռացել են Սևանի կարգավիճակի մասին, որ այն ի վերջո ազգային պարկ է, բնության պահպանվող օբյեկտ է, այսինքն կարելի է օրենքը փոխել և ինչ ուզես անել, կուզես ավել ջուր հանի Սևանից, կուզես 50 տոնա ավել ձուկ որսա, կառավարության անդամները Սևանին սեփական դուքյանի պես են վերաբերվում, թեպետ ամեն ինչին էլ վերաբերվում են, կարծես իրենց սեփական իրը կամ նվաճումը լինի ամեն բան, այսպես խոսելով բարձրացանք աղթամարի թերակղզի ու աչքիս երևաց այդ կառավարական դաչա կոչեցյալը, որտեղ ի դեպ նկարահանման թույլտվություն իբրև թե չկա, այդ մի փոքր դրվակ ուզում էի թողնել, բայց այսպես կպատմեմ, չեմ ուզում ձայները այդ մարդկանց կամ տեսքը երևա, մարդ ես իրենց համար դա չեմ դնում, բայց մոտեցան տատիկներ, բա գիտեք, չի կարելի նկարել, դա կառավարական դաչաներն է, իրենք ընդեղ տեսախցիկներ ունեն, վիդյոն աբլուդացելներ, այսպես էլ ասեցին, հա, ունեն, հանկարծ նաեք ԿԳԲ-ի ձեռը չընկնեք, չգիտեմ ինչ ասեմ, սենց ապշած եմ էլի, մտածում եմ այդքան ժամանակ ես տարբեր երկրներում աշխարի եղել եմ, և բավականին մեծ է եղել շփումը և կառավարության անդամների և տարբեր պաշտոնյաների և բարձր պաշտոնյաների, հատկապես Եվրոպայում երբեք չեմ տեսել, որ ինչ-որ մի կառավարության անդամ ինքը ախրանիկներով մանգա կամ ինչ-որ այդպես վերահսկեն տարածքները, ու մի դրվակ ուղղակի շեղվենք թեմայից, պատմեմ, որ օրինակ Բելգիայի թագուհուն պատահական եմ տեսել, մեկ մեքենայով էր ընդամենը եկել, չկային ոչ դիմացից ուղեկցող, ոչ էլ հետևից մի քանի մեքենաներ, Բելգիայի թագուհին հիշեք, ուղղակի եկավ համեստ հագնված բաց գույնի զգեստովքին
ու ընդամենը այդ չեմ ուզում արամ ասեն որտեղ եմ ինչ եմ տեսել ընդամենը խնդրել էին որ նկարան հանել բան հեռախոսով չլինի որովհետև եթե նկարահանում են ուրեմն իրենց այդ պրոֆեսիոնալ կամերաներով նախապես պետք է պայմանավորվել ուղակի ասում եմ զգուշացրել էին որ հեռախոսով չնկարեն ես ուղակի չգիտեմ անընդհատ այդ դրվագն եմ հիշում ու արդյունքները աչքերիս է գալի, որ այս հեղափոխության ֆոնի վրա ինչեր էին մարդիկ անում զզված են հին իշխանություններից և բերեցին իշխանության դրեցին մեկին, որը հիմա բազմաթիվ ժողովրդական լեզվով ասած ախրանիկներով, այսինքն զորքով է շրջում, այս նորմալ բան չի, լավ, ինչևից է, մի քիչ էլ Սևանի մասին մի հատ խոսենք, օրինակ Սևանի լճի մասին, ինչ գիտեք, օրինակ հանրագիտարանում, հայկական հանրագիտարանում գրված է, որ Սևանա լիճը քաղցրահամ, բարձրադիր և նավարկելի լիճ է, քաղցրահամը միշտ մարդիկ շփոթում են, ասում են խմելու ջուր, հա գուցե խմելու ջուր, բայց ինքը շատ հնարավոր է, եթե դուք ափից խմեք, մանավանդ երբ որ էվտրոֆիկացիա է, ակտիվ սեզոն, նաև այդ ջրիմուռները ծաղկուն են, կանանչ ջրիմուռները, հաստատ պետք չէ ջուրը խմել, ժամանակին ասում էին այդ ջրից իհարկե օգտվում էին, հենց այդպես խմում էին, հիմա էլ գուցե եթե գնաք ավելի խորը, այդտեղից ջուրը վերցնեք, հա, լավ է, հա, ասածս այն է, որ աղի ջուր չէ, ընդամենը, դրա մասին է խոսքը, այսինքն ինքը չի կարա լինի մաքր, մաքրամաքուր, ոնց որ արտեզյան ջրերը, բայց օգտագործելու ենթակա է, իհարկե, իհարկե Սևանա լիճը հայկական լեռնաշխարի բնության զարդերից է, լիճը տարբեր ժամանակներում կոչվել է տարբեր աններով, հայերի անվանադիր հայկ նահապետի, ծորնորդի գեղամ նահապետի անունով կոչվել է գեղամա կամ գեղարքունյաց ծով, 7-րդ, 9-րդ դարերում դաշնավոր, այսինքն ներդաշնակ, մեղմ, հանդարտ, ծպանքների համար, իհարկե Սևանա լճի այս անվանումը պետք է հիշենք, որ հենց գեղամ նահապետի, այսինքն գեղամ գեղարքունյաց, թե չէ մեկ-մեկ ես ինքս կատակում եմ այդ անվան հետ կապված, բայց պետք է հիշել, որ հայկ նահապետի ծորնորդի գեղամի հետ է կապված այս անվանումը, և այսպիսով գեղամածովը մակերևույթից մոտ 1900 մետր բարձրության վրա է գտնվում, այս մեր Սևանա լիճը երկրորդն է քաղցրահամ ջրերից բարձրագոտի, Բայկալից հետո իր չափերով, Սևանին արտակարգ հմայք են տալիս շրջակա լեռները, ինչ որ դուք տեսնում եք, նրանք կարծես մեծ շուրջ պարր են բռնել լճի շուրջը, արևմուտքում գեղամա, արևմուտքում վարդենիսի լեռնաշղթաներն են, հյուսիս արևելքում ձգվում են Արեգունին, Սևանի և արևելյան Սևանի լեռնաշղթաները, Սևանը կազմված է մեծ Սևանից և փոքր Սևանից, փոքր Սևանը իհարկե ամենախոր հատվածն է, իրարից բաժանվում են Արտանիշի և Նորատուսի հրվանդաններով ու նրանց միացնող ստորջրյա թմբով, իսկ նախքան լճի մակարդակի արհեստական իջեցումը, նրա երկարությունը եղել է 75 կիլոմետր, միջին լայնությունը 19 կիլոմետր, առավելագույնը եղել է 32 կիլոմետր, միջին խորությունը լճի 41.3 մետր է, իսկ ամենախոր մասը փոքր Սևանի մասին է խոսքը, խորությունը գրեթե 98.7 մետր է եղել, այդ պայմաններում լճի ընդհանուր ծավալը կազմում էր այն ժամանակ 58
8.5 միլիարդ խորանարդ մետր։ Ջրի մակարդակի արհեստական իջեցումից հետո ցավոք, պատկերացրեք թվերը, 58.5 էր, հիմա դարձել է շուրջ 32.9 միլիարդ խորանարդ մետր։ Սևանի լիճը թափվում են 28 գետեր ու գետակներ, և միայն մեկն է Սևանի լճից դուրս գալիս, դուք գիտեք երևի, արդեն Հրազդանն է։ Եկեք մի քանիսը թվարկեմ, որոնք են եղել այդ գետակները. Ձգնագետը, Գավառագետը, Արգիճին, Վարդենիսը, Կարճախբյուրը, Մասրիկը։ Ցավոք սրտի շատ գետեր հիմա մանավանդ իրենց այդ թափվելու հատվածը, որ Սևանի լիճ են մտնում, աղտոտված են, և հենց այն պատճառով, որ իշխան ձուկը, որը եղել է Սևանա լճում, չի կարողանում այլևս գնալ ձվադրման, և մեր պայքարը, ընդհանուր բոլորիս պայքարը այդ ծերացման շրջանը Սևանա լճի դանդաղեցնելու եղել է նաև ձկներին, ձկնուղիներին մաքրել ձկնուղիները և ձկներին տալ նորից ֆիզիկապես հնարավորություն ինքնուրույն գնալ ձվադրման։ Ցավոք սրտի այս ընթացքում հիմա այլևս իշխանի մեկ տեսակ միայն ուրեմն աճեցվում է երբ արհեստական այդպես ցանցերի մեջ պահվում է Սևանա լճի մեջ։ Գուցե ինչ-որ մեկը տեսել է, այդ կլորավուն ցանցեր են, հենց լճի մեջ են, ոնց որ ձկնաբուծական ферման լճի մեջ։ Տարբեր կարծիքներ են հնչեցվել, արդյոք լավ է թե վատ է, բայց այդպես էլ միանշանակ կարծիք դեռ ես ինքս չեմ լսել։ Իհարկե Սևանա լճի մասին խոսելից մենք կարող ենք նաև խոսել Որոտան արպա Սևանի ջրատարի շահագործման մասին, որը նաև հենց ջրի մակարդակը բարձրացնելու համար էր կառուցվում։ Եվ էկոհամակարգի նպատակով պահպանության Սևանա լճի բնական էկոհամակարգի մասն է խոսքը, 1978 թվականին ստեղծվել էր Սևան ազգային պարկը, որը հիմա Սևան ազգային պարկը ուղղակի ինչ-որ ձևական երևույթ է ստացել, այդ ցավոք սրտի պետք է կարողանանք մենք դրա մասին հիշել ու հիշել, որ հենց Սևանի լճի առողջացման և ամբողջ էկոհամակարգի պահպանման ու բարելավման գործի համար էր ստեղծվել այդ պետական կառույցը։ Իսկ Սևանա լճի մասին օրենքը մայիսի 15-ին է ընդունվել 2011 թվականին, որպեսզի Սևանի պահպանությունը ապահովվի և լիճը բարվոք վիճակում գալիք սերունդներին փոխանցվի։ Դա որպես համազգային խնդիր էր դրված, իսկ հիմա մենք այդ համազգային խնդիրը մսխում ենք։ Եվ ձեզ հետ հրաժեշտ տալուց առաջ ուղղակի ասեմ, որ Սևան ազգային պարկի տարածքում ավելի քան 50 պատմամշակութային հուշարձան կա, որոնց թվում են եղել Լճաշենի հնագույն դամբարանները, ուրարտական թագավոր արկիշտի առաջին սեպագիր արձանագրություններով, մի ուրարտական ուրեմն շրջանի կառույցի մասին իմ ալիքում էլ կա, դա ես հղումը դուք կտեսնեք աջ անկյունում ինֆորմացիայի այլ տարի վրա, որ սեղմեք, արդեն կտեսնեք այդ տեսանյութը։ Չեք մոռանում, բաժանորդագրվում եք, բուտիկները վեր ենք դնում, զանգակի կոճակն եք սեղմում, և ստեսցուն լավ եղեք։